Դրական էներգիա, համառություն և վստահություն։ Այս բանաձևով է Ֆլեշ ընկերությունը հաջողվում տարիներ շարունակ։ 600-ից ավելի աշխատակից, շուրջ 50 լցակետ Երևանում և մարզերում։ Հայաստանում վառելիքի շուկայի առաջատարներից Ֆլեշ ընկերությունն այս տարի նշում է հիմնադրման 30-ամյակը։ Այսքանով, սակայն, չեն սահմանափակվելու։ 30-ամյակի առթիվ ընկերությունն ազդարարեց Ֆլեշ 3.0 հայեցակարգի մեկնարկի մասին։ Մատնանշում ենք, մենք կարևորում ենք և մենք ուզում ենք բարձրաձայնել, որ Ֆլեշը այլևս միայն վառելիք վաճառող չէ։ Ֆլեշը ճանապարհային ենթակառուցվածքներում ծառայություն մատուցող ընկերություն է իր ծառայությունների ամբողջ սպեկտրով, որտեղ էներգիա է բոլորի համար, թե վարորդի, թե մեքենայի, թե ուղևորի։ Ֆլեշն իր զարգացումը շարունակում է նոր հնարավորություններով, նոր ձևաչափով, նոր էներգիայով, վերաբրենդավորումով։ Ինչու և երբ որոշեցին վերաբրենդավորում իրականացնել։ Որոշում կայացվեց մեր կողմից, որ լցակայաններում այլևս չենք ուզում, որ գրված լինի բենզին բառը, որովհետև 90-ականների սկզբում լցակայանները հարկ ունեին նշելու, որ իրենք բենզին են վաճառում, բայց երբ որ դու բենզին բառը հանում ես և առաջի պլան ես բերում քո ընկերության տարբերանշանը և ֆիրմային ոճը, դու ասում ես, որ ես այլևս միայն բենզին չեմ վաճառում։ Ես վաճառում եմ էմոցիա, վաճառում եմ վստահություն, ապահովություն։ Ընկերության 30-ամյակի առթիվ նորություններն այսքանով չեն ավարտվում։ Ֆլեշը գործարկել է նաև լցակետերին կից էքսպրես շոփեր, ինչպես նաև էլեկտրոմոբիլների արագ լիցքավորման կայաններ։ Առաջիկայում կգործարկվեն նաև միանգամայն նոր ձևաչափերով լցակայաններ, որոնք ունեն հատուկ նախագծում և հատուկ կոնցեպցիա։ Գործարկվել է Flash Mobile բջջային հավելվածը, որը բազմաթիվ հնարավորություններ է ընձեռում օգտատերերին։ Սանասար Բեգլարյանը վստահեցնում է, այս փոփոխությունները նոր սկիզբ են։ Այս ամենով ոչ թե ինչ-որ բան ենք ավարտում, այլ իրապես նոր բան ենք սկսում։ Ապագայում այս նոր սկզբի տրված պտուղները և հնարավորությունները դրական էներգիայով կհասցնենք և կմատուցենք ձեզ բոլորիդ։